Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տեղեկություններն օպերատիվորեն իրացրին։ Նրանք ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել աշտարակի 37-ամյա մի բնակչի։ Մեքենայի տեսանելի հատվածում ներարկիչներով լցված սրվակ և յուրահատուկ հոտով հեղուկով շիշ կար։ Նա հայտնել է, որ տևական ժամանակ մեթադոն և մեթամֆետամին է օգտագործում։ Իրավապահները սակայն տեղեկություն ունեին, որ տղամարդը նաև թմրամիջոց է իրացնում։ Քրեական հետախույզները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել են, որ նա թմրամիջոցները ձեռք է բերում մայրաքաղաքի մի բնակչից։ 42-ամյա երևանցու տանխուզարկությամբ հայտնաբերվել են մեթադոնային լուծույթի սրվակներ։ 37-ամյա աշտարակցու և 42-ամյա երևանցու նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։